սրաները վաղ թե ու ուշ լրում են լրում են նաև ճակատագրերը եւ ներքին մարթը մնում է մեկուսի մեր իրականության մեջ աշխարհի իմաստության հոգեբոր սրատեսության ներքին մարթում մարդ ակրագործման գործին նվիրաբերված անհատները իրենց կյանքի օրոք չեն արժանանում մեծարանքի գնահատանքի Ես հիմա աշքի առաջ տեսել եմ, քանզի արդունա βέρող է որ գեր հարուստ մարդիկ ո՞նց են կօգտանում ዛվակները, որովհետև այդը հիմքերի հիմքում դրած է նյութը։ Ես իմ անկում շատ միշտ բանեմ այդ հիմա շատ հատկապես երջանիկ եմ ունեցել, երբ որ տեսնում ին ворթիների գործնալությունը։ Հասկանում եք, թե մեկի, թե միուսի, որը գրատուն ա ստեղծում ծրոկրաթ մենքս պայքարում է հանոն արտադրության կայացման եւ այլն։ Ինչի համար, որովհետեւ մարդիկ, նրանց essence կաթեր ներարկել են, որ նյութը կործանող է կամի հ аваերժական կատեգորիա, դա հայրենիքն է։ Նժդեհը ոնց էր ասում մեռնելուս, վերջի խոսքը։ ասում էր անժամ ես հանդիստ կննջեմ, երբ որ 3 սար մասիս Նեմրուդ եւ Սիփան իրար զայնտան։ Էլի հային ենք են, Հայաստան։ Իսկ դինս ու պատմամբ անկերները ասում են՝ դու հասկանում ես ինչի է այտենս թվել։ Nemrutum դրած են մեր հին աստվածները, հիմա կործանված են։ Միրը արամաց լեվալ են, կործանված։ Ինչ է ասում ես։ Մեծագույնը ինչ է ասում ես մարդը։ Ինչ է ասում ես մեծագույնը։ Հայրենիք։ Կա է հասկացումը։ Կա է սարերը, ուրեմն կա հայը, չկա, ուրեմն չկա հայը։ Ես հանդիպել եմ Լոս Անջելեսում, Գերմանիայում, тарվեր հայեր, շատ հարուստ, որոնց երեխաները խոսում են արդեն անգլերեն։ Հա ազգանունները բոլորն են հայերն, հետո հայական ազգանունը, անգլերեն են խոսում։ Արդեն այդ Երփեմնի հաջող գործարանը, Մետաքս կոմբինատի նախկին ղեկավարը, իշխանական նախկին քուլիսներում վճռորոշ դերակատարում ունեցող Արտաշես Տեր Հովանեսյանը Օհ հանրությունն այսօր ճանաչում է որպես թարգմանիչ հերապարակա խոս խոստովանում է։ Կարթումը դա հասկացավ որ չէ գիտեք ինչ սա ջրանբարտակի նման մի բան է հա չի կարող լծվել անընդհատ։ Նա պետք է ունենա նաև պայեստարաններից դուրս դողնելու ուրեմն ջրանցքներ։ Ու սկսեցի ամենա ինձ հետ արկող մասը, ասենք սոնցը զի ստրատեգիայի արvestը։ Շատ հետաքրքիր է։ Ինչի որը դեր երբ որ պատերազմը սկսեց Ստալինը հասկացավ որ ինքը թերուս մեկն է ինքը կանչեց Ռիխարդ Զորգեյ Ոսոջին ակադեմիկոս Կոնրադին փակեց շարաշկայով ասեց «խնդրում եմ թարգմանես այսինքն Այդտեղ ում ուրեմն դա նա ինչի՞ս պիտի սկսեր, ն արևելակետեր ու գիտեր որ աշխարի ստրատեգիկան միտքը ծնվել է արևելքում, Չինաստանում։ Նարիխար Զորգե ուսուցիչներ, պատկերացրեք։ Նա թարգմանեց, բայց քանի որ Ստալինը ուզում էր ավելի խոր է իմանալ, 130 հիմնական տեքստին նա կծես 400 էջանոց մեկնաբանություն։ Իմո դա էլ է թարգմանված, բայց, բայց ես գրել եմ ցանոթ ցանոթագրությունում, որ եթե կարիքը առաջանա, կհատարակեմ։ Սկսեցի թերթել, նայել էս նամակները թարգմանեցի զգացի։ Նիցենը կամ բաները ասում որ ինձ ամոքում ասենք ասում այն որ պիտի ձերք մերես բացարձակ ազատություն դու պետք է դառնաս ֆիլոսոփայության ստրուկը։ Ուսենք եթե դու ֆիլոսոփայությունը չդնես խորքում դու կկորցան դես։ Աստղ մի բան կա որ ֆիլոսոփայությունը որպես ազատություն է շնորհում։ Այսինքն երբ որ դու տեսնում ես իրական հիմքը իրերի հունայնությունը հունայնության ոնց հասումն ասում։ Եվ միթե որպես թարգմանչական գործ Արտաշես Տեր Հովանիսյանը պատահական ընդրել փոքրպետությունների եւ նրանց ղեկավարների համար հերանկարային դռներ բացող Սինգապուրի տնտեսական հրաշք Լի Քուան Յունի աշխատությունը կամ ասենք Ադոլֆ Ֆիտլերի իմ պայքարը, բուսիդո եւ այլն։ Այստեղ շատ հետարքի մի պատմություն կա։ Ինչեմ երկու գիրք դրե իրար կողքուն, սկզբում սա էր ատարակեցի, բայց որ ասում եմ, միշտ մինչོས་ների սողություն կա։ Այս դաջված կպտիլները, այստեղ դոն պտիլնի բանի։ Չինական, ճապոնական, դոն, բուսիդո, այսինքն ռազմիկի ճանապարհը։ Դոն ճանապարհն հողինն։ Ասացի լավը, ավելի լավա այս սովոր հասկանում հայերից այս երկու տառը խփեմ վրան բացնի էլի սիմվոլիկ բայց դե տեսնում եք աստո ձեռքը եկավ ցուգեո մակիմոտոն եւ որը ով պետք է ստանա նախագահի մրցանակը բարձր տեխնոլոգիաների գծով հիտաչի ընկերության գլխավոր տնօրեն նախկին հիմա թանգանյանի տնօրենն է եկավ մեր գրատուն ու հարցնում է այս բուսիդո Բաուրա դոն, դու ասասմա դե հայրս չի տպել։ Այս ես, այստեղ իր зерկով պատմական գրությունա թողու։ Արտաշես իր зерկով սա դրված է ես ղերկի մաչ։ Բուսիդո Մժդային, որը մեզանում առաջինն է խոսել Բուսիդոյի մասին ու բոլորի զարմանքը շարժումա, որ այդ թվերին արդեն Բուսիդոյա իմացել in kosmo havas ninja տեսեք մասը նինջայի շորերը ինչա գրում Ճապոնիան ունի իր بوسիդոն մենք մեր վահագնա նա արիա աշտը մենք էինք նա ցեղապաշտը մենք պիտի դառնանք կգա մի օր որ սա կարձագանքվի ճապոնական parlamento-ում ու կճանաչվի ծեր հաստանություն բոլորին ասում էր հիտլերը ինչո՞ւ կիսախելագար է ինչպես դասովետ խորթային Կարոշություններ ներկայացում էց՝ ոիմ բոլոր ընկերները, ովքեր ընդերցել են Հիտլերին, հետո եկել են մի խորը համոզման, հիացական, ասել են՝ բայց ասում են ղելագա, ասում եմ լսեք 6 տարում Կայսրություն ստեղծած մարդը հենց հիմա ես թարգմանում եմ Լոնդոնից ինձ ուղարկած նրա զրույցները ճաշասեղանի շուրջ։ Նա կապանջի դատել ներկայումս իշխանության ղեկեն կանգնածներին, ովքեր իրենց զաղեցրած պաշտոնից օգտվում են օրենք ու իրավունքը կողք կրտելու համար։ Իսկ 얘թե խոսվում է գենին եւ ուսուցչի մասին, ապա մորս կողմից դա Ռաֆուխենտն է, Սամսոն Տերպողոսյան, Արսեն Տերպողոսյան, իսկ հորս կողմից շատ հետ արկիրա Թումանյանի առաջի ուսուցիչը, Սահակ Տեր Հովանեսյանը, որին Պապուս Պապներ Արտաշեսին, բայց շատ հետ արկիրա պատմում Թումանյանը։ Աсմա Մյուր, երբ որ ես խաղում եմ, այլաս ճախարակեր մանում, մի օտարական անցավ ասմա, երկար մազերով, քոշեր հագին, երկաթե գավազանը չղճղկածնելով, այլաս ասեց՝ մի վազիր, կանչի տես այդ կըլեք, կըլայք չինուրա, գամեր ամաները կըլայք։ Աсմա վազեցի, հարց ու փորձ արեցի, ողրծեց, որ մեր ազգականի Փեսաս Տերսահակն է։ Աсմա այլաս ասեց՝ Տերսահակ, ի՞նչ կնես երեխեքին գրագրություն սովորացնես։ Հետո ասումա գյուղում էլ դրամատրություն կա։ Ասումա մի մեծ ոթախ լուսավոր վերցրեցին, նստանները շարեցին։ Տեր Սահա կդարձավ ուսուցիչ։ Մենք էլ ասումա բան, մենք էլ աշակերտներ աս։ Տ Հովանես Թոմանը մեկ այլ վկայություն էլ է տալիս 6-րդ հատորում, ասում է բանը, կոչվում է ուսուցիչների ու նրանց րոջիկների մասին։ Երբ որ հարց ա գնան որ հայուս ու չի՞ նորմալը հարցAttrել, ասում ա այո, եւ շատ նորմալ, ասում ա իմոտ պահպանված ա մի հին դոկումենտ։ Դա այն ա որ մեր գյուղը կնքել ա մեր ուսուցիչ Տեր Սահակիս, ակտեր Հովանեսյանի հետ, որտեղ գրած ա որ նրա տարեկան վարձքը կազմում 135 մանեթ։ Այն դեպքում երբ որ ասում ա մի աբացով կարելեր մի 50-ա ձու գնել։ Դսենք նորմալ փող եմ վճարելս մարդու։ Հասկանում եք։ We are բուրյսսսացի գրել ու գրեցի այնքան, որ իմ ուսուցիչը ասանք՝ Պարուս Կրմոյանը լուսավկի ասմեր լավ, ոչինչ, որ հինգերեմ դրել քես, բայց ծրագիրը այդ նղա։ Բայց հետո པարզվեց, որ երեղ ծայրըս հայրըս, ես մոլորես գրում ենք այնպես ինչպես գողական գրագիրները, ծխական մատյանում։ Այսինքն սա գենետիկ փոխանցված մի բան, հայրըս լավ չէր գրում։ Բայց ça եկել է հորս կողմից ու գյուղական գրագերի ձեռագիրը մանր հստակ ու գեղեցիկ ինքնագովենք բայց դա ասում ես ուսուցիչը ասում ես հապա ձեռագիրը արխայական է այն մարտը որը կերտել է հրանտ համրազյան սախմոսավանքի սուր տառածքին հարող բնակավայրերից մեկում իր առանձնատանն է ապրում եւ ստեղծագործական բեղուն քանքարը մնային արժեքներին ծառայեցնում մերօրյա մտավորականը Հոգեվոր նախիների ներքին լույսը ժառանգողը հասկացել է։ Նախախնամության ձեռքն իր սրփազան գործն է կատարում ընտրանյերի հարցում, դարձնելով նրանց հավերժի մասին մտածող։ Եվ միթե մենք հայ մտավորականներս անարժան կերពով մեր անձնական ու ոկուսակցական հաշիվների համար պիտի զոհաբերենք մեր ժողովրդի պատիվը։ Կանքը ամբողջ ապագա